Հայցյալ նահանգները ողջունում եմ Հայաստանի և Ադրբեջանի միջև վերադադարի ռեժիմի շարունակվող պահպանումը լրագրողների հետ չեպազրություն ասել է ՀՄՆ պետքարտուղարության խոսնակ Նեդ Փրայսը, նրա խոսքով Վաշինգտոնը շարունակում է կոչ անել կողմերին ներգրավել խաղաղության գործընթացում։ Կոչ ենք անում պահպանել հրադադարը և Հայաստանի ու Ադրբեջանի միջև բոլոր կարևոր հարցերը փորձել լուծել խաղաղ բանակցությունների միջոցով։ Ուժի կիրառումը երբեք չի կարող ընդունելի ճանապարհ լինել։ Ուրախ ենք, որ Հայաստանում և Ադրբեջանում շարունակվող բարձր մակարդակի շփումները օգնեցին կողմերին հասնել հրադադարի։ Մենք շարունակում ենք ներգրավված լինել և քաջալերել այն աշխատանքը, որ կարող է բերել տևական խաղաղության։